Ամսին ժողովրդյան հարգանքներս կներեք, պայմանավորվել էինք, որ 11-ին պիտի մտնենք, բայց մի փոքր ուշացանք. Դե ինչ, մինչև ավականու ընտրությունները մի երկու բառով ասեմ, որ տեսնում եք, երևի ինքներդ արդեն հիանալի պատկերացնում եք, ինչ է կատարվում մեր տարածաշրջանում. Մի անգամից ասեմ, որ բանակն էլ է տեղում, հնարավորություններն էլ են ահագին տեղում. Այդ թե ինչու են աղմկում 5-րդ շարասյունը Հայաստանի ներսում, դա արդեն թողնում ենք ձեր ենթադրությանը. Ես իմ ենթադրությունները պարզ ու հստակ ունեմ ու վստահ եղեք, այս վերջին 3 տարվա մեջ ամենայն դեպս ոչ մի կերպ չի փոխվել, ոնց պատկերացրել եմ, ով է, ինչ է, խի է, այդպես էլ կա, ուղղակի հարգելով նաև ձեր իմացությունը, որպեսի հանկարծ բան չլինի, թե կարող է ինչ-որ մի բառ երբևէ ասածս մոռացել եմ, ասեմ, որ նման բան չկա, ինչի չկա, որովհետև ես իմ մտքերի պատկերացումների մեջ հաստատ ունեմ, ու գիտեք ոնց, Ջորջ ջան, եկեք այսպեսի մի բան ասեմ. Դուք էլ հիանալի գիտեք, ես էլ հիանալի գիտեմ, որ ամենասկզբում, երբ որ ես եթերներ էի անում ու դուք բոլորը կամ ձեզանից շատերը ինձ հետ էին ու վստահում էին, այդ վստահությունը նախ ինձ համար անգին է, ինչի համար շնորհակալություն պիտի ասեմ. Եվ երկրորդ, ես շատ լավ գիտեմ, որ ես ինքս, ասենք, ամեն մեկին կարելի էր կամ վստահել կամ ոչ, բայց դուք ճանաչելով ինձ որպես նախ դերասան, հանրային մարդ, մի փոքր հակված էիք ավելի վստահել, ինչը որ հուսով եմ այս ժամանակահատվածում չեմ հուսախապ արել ձեզ, ու նենց չի, որ եթերներ եմ անում, որպեսի ինձ հանկարծ ճանաչեն, իմանան, չգիտեմ ինչեր և այլն, ես իմ հանդեպ հարգանքը գտալ-գտալ վաստակել եմ իմ արդար քրտինքով, իմ տաղանդի շնորհիվ, և հակված չեմ շերեպներով ծախսելու, այն էլ սրա նրա ջրաղացին ջուր լցնելու գնով, որովհետև ես ամենասկզբից ասել եմ, որ ես անձերի պաշտպան երբեք չեմ եղել, չկամ ու չեմ էլ լինելու կյանքում, ես գաղափարների պաշտպան եմ, ու այդ գաղափարների ներսում ի ուրախությունից կան բավականին նաև լուրջ մարդիկ, բավականին ծանրակշիռ մարդիկ, ընդհուպ մինչև երկրի ղեկավար անձնակազմ և այլն. Ասեմ, որ ինչ որ այս վերջին ժամանակահատվածում, առավել ևս պատերազմից հետո վերջին 3 տարիներին ասել եմ, ցավոք սրտի որոշ բաներ իրականություն դառնում են, որոշ բաներ էլ այն իրավիճակնա, որ դա շատ տեսանելի էր ինձ ու ներկայացնում էի, նախ այն հանգամանքը, որ համաշխարհային 3-րդ պատերազմն է սկսվել Արցախից, 44-օրյա պատերազմը, որը պետք է տևեր 4 օր, 4 օր պետք է տևեր ըստ ՆԱՏՕ-ի 2-րդ բանակի, Թուրքիայի, նրանց ղեկավարությունը դրա մասին բարձրաձայնել են, պիտի որ տեսած լինեք. Ասեմ, որ շատ սրտացավ մոտեցում ունեմ ու անընդհատ հանդիպումներ կան ամենատարբեր մարդկանց հետ, ովքեր պատասխանատու մարդկանց հետ. Ասեմ, որ պետք է զգոն լինենք, ուշադիր լինենք, զգացմունքներով շատ չառաջնորդվենք այլ տրամաբանությամբ. Եփվում է տարածաշրջանը, շատ լավ է, շնորհակալություն պաշտպանության նախարարին ու այն մարդկանց, ովքեր որ իրենց լուման ունեն, որպեսի զորավարություններ լինեն ամերիկյան զորաբաժանումների հետ, այն էլ Հայաստանում. Ես չգիտեմ, ճիշտ ասած ուշադրիչ չեմ եղել, թե որ հեռուստահալիքը ոնց է դա լուսաբանում կամ առասարակ լուսաբանում են, թե ոչ, բայց այդուհանդերձ սրանք ձեռքբերումներն են ու բավականին լուրջ ձեռքբերումներ են.
Գիտեք, որ հայտարարություն տարածվեց, որ ոչ պաշտոնական իհարկե, որ Մակրոնը գալիս է Հայաստան. Այ ոչ պաշտոնականի խերը Ֆրանսիայից ասացեն, որ նման այցելություն չի նախատեսվում, այ էսի որ ոչ պաշտոնականի խերն է, երբ որ մենք ինչ որ մի բան լսում ենք, տեսնում ենք, խառնվում ենք իրար ու ոգևորված մի տարածում ենք, դա շատ վատ է, երբեմն լինում է, որ նյութերա նետվում դաշտ, տրամադրություններ որսալու եւ ըստ այդմ ռազմավարություն մշակելու համար ժողովուրդ. Խնդրում եմ, ովքեր չգիտեն, ինչ է նշանակում ռազմավարություն, դուրս եկեք եթերից, Google-ով խփեք ռազմավարություն բառը, ձեզ կբերի դրա բացատրությունը. Այդ բացատրությանը զուգահեռ փորձեք նաև պատկերավոր պատկերացնել, թե ինչ միջոց է. Այստեղ նետում են երբեմն նյութեր, այս սա կոչվում է հիբրիդային պատերազմ, այսինքն հանրության որոշակի երկրի հանրության տրամադրությունները հաշվի առնելով ձևավորել մարտավարություն։ Ես մի քանի օր շարունակ ճիշտ ասած հետևում էի ադրբեջանական այդ կուտակումների, Շարասյան մոտեցման, այս ամեն ինչին, այս թեմաներին, բնականաչը որ հետևում էի, ու անընդհատ առավել եւս ամեն ինչ ինձ համար լրջացավ, երբ որ անվտանգության խորհրդի նիստրը ավելացնում, ու ամեն դեպքում մոտավոր էսպես ասեմ, շատ ավելի լուրջ է ներկայացվում, բայց մյուս կողմից միևնույնն է, մտածում ես, մարդ ես, մտածում ես, բացի այն ինչ որ բան արվում, լավ, ինչի են սրանք անընդհատ հավաքվում, նկարում, գցում իրենց Telegram-յան ալիքներ, ասեմ, սրանք անձերի Telegram-յան ալիքների մասին չի խոսքը, որը որ մեր կողմից էլ կարա լինի, չէ, այստեղ խոսքը ինչպեսի Telegram-յան ադրբեջանական Telegram-յան ալիքների մասին է, որտեղ որ շատ պրոֆեսիոնալ են դարձել ու կարողանում են աշխատել, ինչը ցավոք սրտի մեր մասով առայժմ չեմ կարող ասել, կլինեն իհարկե կամ կան մասնագիտացած բաներ, բայց երևի դեռ չի ասել այն ժամանակը, որ մենք հասկանանք, թե որ կանալներից է պետք օգտվել գոնե առայժմ, մինչև կզարգանայց սա։ Մարդիկ տասնամյակներով աշխատել են ինֆորմացիոն բլոկի վրա հատկապես։ Մեզ մոտ Հայաստանում նկատել եք, չունենք վերլուծաբաններ, եթե անգամ ունենք վերլուծաբաններ, ամեն այսօր նստում ասում են, ես սա ասել էի, ես սա, լավ, հասկացա, ինչ ես ասում, հետո դրանք, գիտեք ինչ, անցած գնացածի վրա վերլուծություններ անելը աշխարհի ամենահեշտ բանն է, եթե մարդը իր կյանքում մի քանի գիրք բացի կարդացել է, շատ հեշտությամբ, եթե ունի լայն մտահոգություն, հանգիստ կարա վերլուծի, եթե անգամ քաղաքական վերլուծաբան էլ չի կամ չգիտեմ ինչ, եկեք հասկանանք մի բան, մեր երկրում ցավոք սրտի ոչ միայն թալանվել է ամեն ինչը, այլ մշակույթից սկսած մինչև բանը բյուջե, այլ նաև թալանվել է կարող միտքը, ամենակարող միտքը, եւ մենք երբ որ նստում ասում ենք, մենք գիտեք աշխարհի ամենախելացի ժողովուրդը, բանը նման ինդեքսներ գոյություն չունեն, եկեք այս միֆային դաշտից դուրս եկեք, մենք ժողովուրդ ենք, որը նորա փորձում կայանալ իր պետության մեջ, այն էլ չափազանց մեծ դժվարություններով, ես չգիտեմ ինչեր կլինի, եթե լայնածավալ աստվածաշնչյալի պատրաստ սկսվի, ես չեմ ուզում հանգած այստեղ։ Հիմա վերադառնալով նրան, թե անընդհատ ինչ եմ մտածում, սրանք իրենց կուտակումները ինչ են շատ նկարում, ունի մի գնդակով մի երկու երեք անգամ երևի ավել բան են խփում, նապաստակ են փորձում խփել, նախ շատ հնարավոր է, այո, կուտակումներ են որոշակի մեր մոտ մեզ վրա հոգեբանական ազդեցություն թողնելու համար, առավել եղես որ առաջիկայում որոշակի հանդիպումների շարքեր նախատեսվում կամ նախատեսվում է։ Երկրորդ, Երևանի ընտրությունները, սա միանշանակ, ես սրա մասին ամիս ու կես առաջ վանից դեռ գիտեի, որ սս մի բան լինելու է կամ լավելու է իրավիճակը, որովհետև դա պարզից պարզ է, ախր այդ ձեռագիրը չի փոխվում, 5-րդ շարասում, Ադրբեջան, Կրեմլ, չի փոխվում այդ ձեռագիրը, ինչ ուզում եք արեք, չգիտեմ, 1000 տարեկան է երևի դրանց սցենարիստը ու հլը մինչև մի չի փոխվել, հասկանում եք, որովհետև այնքան պարզ է ձեռագիրը, արդեն ոնց որ քնից մեջ եմ տեսնում արդեն։ Երևանը գրավելու մոլուցքը 5-րդ շարասյունը վերցրել է իր վրա Թևանյանով, Թանդիլյանով,
ընդ որում ես սրանք հանկարծ չմտածեք կարող արժողում ընտրություններ են, ես փորձում եմ ինչ-որ կերպ մանիպուլացնել, ինչ-որ բանա, ոչ, սրանք իրենց արտահայտություններն են, խնդրեմ, Մանե Թանդելյանի հարցը, Վանինը պարզ էր, Թևանյանը բեմը հարտակից էլ ասում, միշտ ասում, դա նրա ներկայացած ու կեսյանն էլ ընդեղից է միշտ ասում, խնդրեմ, Թանդելյանը վերջը չդիմացավ ու ուղիղը արդեն ասում, որ Երևանում իշխանապողություն անելով դա տարածելու ենք ամբողջ Հայաստանով, այսինքն մարդիկ մարդը Երևանում մենք ընդրպենք, սա Հայաստանով պետք է իշխանապողություն անի, սա այսպես։ Սրանց միանալու մասին խոսացել է Հայկ Մարությանի ներկա, գիտեք ոնց է, նայեք ժողովուրդ, ես մեր առաջադրված ավականու թեկնածուների մեջ 83-րդն եմ, բայց անգամ իմ խոսքը պիտի որոշակի օրերին չափվի, ձևի, ճիշտ է, ես չեմ ասել սա խոսացա մի խոսա, մանավանդ իմ պարագայում, բայց ես գիտակցում եմ, չէ, ինչի մասին կարող եմ խոսել, ինչպես կամ ինչքան, իրենց ավելի առաջ 4-րդ, 2-րդ, 3-րդ համարների ներկայացուցիչը ուղիղ տեքստով ասում է, որ իրենք միան, եթե ինչ-որ բան դիտարկում են Մանե Թանդելյանին միանալը, այսինքն սա խոսում է նույն ուժերի մասին, դե Բնացականյան Վիկտորի մասին խոսելն ավելորդ է, մարդը ազատության հրապարակում ներկա էր գտնվում հանրահավաքին, հանրահավաքում հնչում էին տեքստեր, որոնք որ հակապետական նշանակության տեքստեր էին, այնտեղ չգիտեմ մի խոսքով, դե ընդեր մի քանիսն էլ կան ձայներ հավաքող, մի երիտասարդը կար վաղուց TikTok-ում ինչ-որ անում թոցոց բան դեպքով, ինչ-որ չգիտեմ ինչ տեսություններ էր, դավադրության տեսություններ էր մեզ ներկայացնում, որտեղ ասեք, ես այն ու այդպես էլ ոչ մի հարցին, ոչ մի ադեկվատ պատասխան չհնչեց, մի քանիսը կան էլի ձեն փախցնող եւ այլն։ Ես խնդրում եմ, ժողովուրդ ջան, ինձ կարող եք չլսել, բայց իմ առաջարկած հարցերին խնդրում եմ, դուք ինքնուրույն, երբ որ ձեզ հետ եք մնում, անդրադարձեք այդ հարցերին։ Ես ուզում եմ վերադառնալ անպայման, այսօր նախ ասեմ, եթերը շատ երկար չի տևի, համբերությունը մատում դես, բայց շատ երկար չի տևելու։ Ես ուզում եմ անպայման անդրադառնալ Հայկ Մարությանին այսօր ու դարձյալ հարցադրումներով։ Տես, հույս ունենամ, որ Հայկ Մարության դիտելու է այս տեսանյութը, վստահաբար իր ավականու ներկայացուցիչները նույնպես իրար կուղարկեն, տեսեք ինչ ասում գրել է։ Ուրեմն ամենայն հարգանքով, պարոն Մարության, ես նայում եմ ձեր բանը, ինտերվյուն, հարցազրույցը, ու այսպեսի մի միտք եք արտահայտում, որ ավականին ինչ պիտի ամիսը մեկ միատ ձեռը բարձրացնի։ Հենց այս տեքստն եմ ուզում, որ ժողովուրդ ջան, դուք ընկալեք, այսինքն ըստ Հայկ Մարությանի ավականին ամիսը մեկ ձեռք բարձրացնելու համար է։ Ես չգիտեմ Մարությանը, Հայկը Մարության, որ ասես ներկայացնում է մենք մեր թիմը, բան, իր թիմի ներկայացուցիչները, գոնե թիմի ներկայացուցիչները պատկերացնում են ինչի մասին է խոսում իրենց բանը առաջին համար, օրինակ երբ որ Տիգրան Ավինյանը ասի, որ ավականին ամիսը մեկ ձեռք բարձրացնելու համար է, ես անկեղծության եմ ասում, ես ուղղակի կխորոփեմ, կթքեմ նմանատիպ քաղաքական բան խմբի նրանց պատկերացումները, չգիտեմ ինչ, որովհետև նման բան գոյություն չունի, հասկանու՞մ եք, բայց այս մարդը մինչև այսօր չի հասկացել ինչի մասին է ավականին, ինչի մասին է, պարոն Մարության, մետ ուղիղ ասա, ինչի մասին է ավականին, հասկանանք, այդտեղ հարցազրույցի ժամանակ տակացել, սխալվել էր, թե այդպես իսկապես այդպես էս մտածում, դա է պատճառը, որ մինչև այսօր չես հասկանում ինչի է ավականին որոշել, քեզ դուրս անի քաղաքապետարից ու իմպիչմենտ այդը, ախր այստեղ շատ ծիծաղելի է ստացվում, էլի, շատ ծիծաղելի, ում համար է քո թիմը, քո թիմը ինչի մասին է, որպեսի ինչ, թե կարևոր նշանակումների մասին այն լավ տեղերը, թոթոլ տեղերը, մանավանդ որ դրա փորձը ներ այս ավականին, որը որ հիմա է մասնակցում անդրություններին, շատ լավ գիտի,
Իմիջայլոց ես Արմեն Գալջյանի վերջին հարցազրույցներից ես մեկը չգիտեմ, տեղադրել եմ իմ կայքում, թե չէ, խնդրում եմ անպայման դիտեք, այդ տղեն իմ իմացած ամենահամեց տղերքից մեկն է, ով այնքան էլ խոսքանչի չէ, իմ բանի, իմ կայլ խմբանն էր, խմբակցության ղեկավարներ ավականում, բանում, Երևանի քաղաքապետարանում, ով որ իմպիչմենտի գործընթացը սկսեց. Ամենահամեց ձև, անգամ տեսնում ես, անգամ ես պարագայում, ամենահամեց ձևով է փորձում շտկումներ անի, ու դուք տեսեք ինչերի մասին է խոսում ժողովուրդը. Չի կարելի, այսպես չի. Հայկ Մարության, ես քեզ ուղիղը, դու շատ լավ ճանաչում ես ինձ, ես շատ լավ ճանաչում եմ քեզ. Դեռ Կավենի ժամանակներից պիտի որ հիշես. Դու անձամբ ինձ խաբել ես. Անձամբ ինձ խաբել ես. Երբ որ մենք Երևանում շրջել ենք 18-ի հեղափոխությունից հետո, ես քո կողքից քայլելով շատ մարդ ինձ են ինչ են մոտենում, այնպես չի, լավ, ում ինչքան որ ճանաչում են, ճանաչելը մի բանա, հարգելը մի բանա, որպես դերասան ճանաչելը մի բանա, որպես քաղաքական ներկայացուցիչ հարգելը մի բանա, ուրեմն այդ ընթացքում ինձ են մարդիկ էին մոտենում, ինձ էլ հան գնել ճամբան, ես ասում եմ ինչ պիտի անեն, ընդ որում ես բացարձակ քաղաքականության մեջ չկա, ինչի ինձ խաբեցիր, փախար, դու փախար, հասկանում ես, դու փախար, եղբայր, ոչինչ, ես տես անկեղծ եմ ասում, ես քեզ հիմա չեմ փնովում, վայ դու բան, փախնող, թռնող, դա չէ, չէ, ну վախա, վախը բոլորի մոտ կա, բեկի մոտ մի քիչ տարբեր ձևերով է դրսևորվում, մյուսի մոտ տարբեր, բայց դա կա, ու դա նորմալ է, որ կա, հասկանում եք, նորմալ է, բայց հետո, դրանից հետո վեր, ես օրինակ ընկեր ունեմ, ով որ 44 օր էին, մարդը անկեղծ ասում է, ես վախենում եմ, ես չեմ կարա գնամ կռի, հասկանում եք, բայց ինքը փոխարենը ուրիշ բաներ չէր էլ խոսում, հիմի դու վախեցել ես, դու փախել ես, ընկեր, դու փախել ես, դու նախընտրական քաղաքական թիմին նախընտրական խոստումները կիսած թողած, ռևանշիստների գործունեությունից վախեցած փախել ես, խնդրեմ ինձ ասես, ինչ երաշխիքներ ունես, որ եթե օրինակ, ասես մի հատ բան օրինակ բերեմ, ասենք թե դարձար քաղաքապետ, ժողովուրդ ջան, ես էլ չեմ փախնելու, այս խոսքը երբ ես դու ասելու, երբ ես դու խոստանալու, որ դու չես փախնի ու ժողովրդին չես թողնի, մեկին, մյուսին, լավ, ես էլ քո կարոզարշավին բնականաբար բացառվում եմ ներկա գտնվեմ այլևս, որովհետև ես հիմար չեմ, ինձ մեկ անգամ խապողին երկրորդական ես չեմ վստահում, բայց այդ մյուս մարդիկ հարցեր ունեն, ասա ժողովուրդ ջան, երթվում եմ, չեմ փախնի, կյանքում ընտրվելու դեպքում բացառվում եմ, որ փախնեմ, փախնեմ, ինձ ում կողքը կանգնեմ, Վիտալի Բալասանյանի, գնալ Վիտալի Բալասանյանի կողքը կանգնել, գնալ նրա հետ հանդիպման, Վիտալի Բալասանյանի, ով 2016 թվականից դեռևս մինչև այսօր գողացած սիգարետներն էր ծախում ժողովրդին, զինվորի, կամավորի համար ուղարկած բան սիգարետները, ես չեմ խոսում այլ բաներ դեռ, որովհետև բոլորս շատ լավ գիտենք ծխող մարդու համար սիգարետը հաց ու ջուր է, դու գնացել կանգնել ես իրենց կողքը, իրենց չգիտեմ ինչ, ու թողնեմ քեզ, դու մի օր երևի մարամասն կասես ինչու, ներկայացման մեջ ասես, օր ես Քոչարյանի հետ չեմ հանդիպել, հանդիպել ես, հանդիպել ես, անձամբ Քոչարյանին իհարկե չէ իրել հանդիպելու, Քոչարյանի աշ կամ ձախ ամորձիների հետ ես հանդիպել դու, անձամբ Քոչարյանը քո վրա չպիտի էլ նայեր, որպեսզի հանդիպել, որովհետև դու արդեն թռել էիր. Այդ ինչ ես քեզ երևակայել, չի կարելի եղբայր, չի կարելի, դու խաբել ես ինձ, անձամբ ինձ, մեր բակերով շրջելով մարդիկ են իմ երեսին նայել, ու այսօր ես շրջում եմ Ավինյանի հետ կամ Միայնակ կամ Մարացյա Սեբաստյան մեր խորհրդի կամ համակիրների կուսակցականների հետ ամբողջ Բանգլադեշով կամ չգիտեմ առանձին հանդիպումներ եմ ունենում առանձին վայրերում, ու ես ամեն անգամ իրենց հետ խոսելուց իմ ներսում զգում եմ, որ ես մի անգամ խաբվել եմ, մի անգամ խաբվել եմ բան խոստանալուց իմ քաղաքացուն, ես չեմ սիրում խաբել, ես չեմ սիրում սխալ դուրս գալ,
Ես քո փոխարեն մինչև այսօր ներողություն եմ խնդրում։ Դու գոնը մի անգամ փորձել ես կապվել, ասել գնել կներես կամ ԿՊ ներկայացուցիչներ, քաղաքացիներ ովքերի մեջ քայլել եք, կներեք, որ ես չձգեցի, գոնը մի անգամ։ Բա քո չձգած ախր մենք ենք փորձել ձգել, ու այսօր էլ մի 100 հոգի ուրիշ տեխնացուներ դուրս են եկել, թե բա բայց ի՞նչ բանը չհասցրեցիք անեք, ի՞նչ բանը չէ կարել, ամբողջական ոչինչ։ Իհարկե ես պատասխանը ստանում եմ, որովհետև այսպես թե այնպես ավականին իր գործառույթը իրականացրել է, ու իրականացրել է փառքով, դուրս է եկել քո թռնելու, մյուսի այն մեկի լափելու, այն մեկի սխալ աշխատանքի տակից, այսպես ամբողջ հարվածը իր վրա վերցնելով։ Ու այսօր այդ ավականին փողոցներում է, այսօր դու կանգնել ես իրանց դեմ, ասում ես, բան, գիտեք, ես եմ ես ինչ բանը արել, դու ինչ ես, դու ոնց կարող ես մի բան անել, եթե կարող ես մի բան անել, մեզ 3 տարի չկա, 2 տարի, աներ մի բան, մենակ չի լինում, թիմով է, ուրեմն Ժողովուրդ ջան, ես ուղիղ տեքստով ձեզ բան եմ ասում, սրա մասին էլի եմ ասելու, միշտ եմ ասելու, ավականին վերահսկողական ֆունկցիա իրականացնելու համար է, և ավականին պիտի ուժեղ մարդկանցով լինի, խելացի մարդկանցով լինի, նվիրված մարդկանցով լցված պիտի լինի, որպեսզի այնպիսի մարդկանցով, ովքեր անկախ ամեն ինչից, եթե ժողովրդի շահից է այսինչ բանը, կարողանան անգամ իրենց թիմի ներսում քաղաքացու, եթե ինչ-որ մեկը կարող է որոշ բաներ հաշվիճառնել, ամեն դեպքում մարդիկ են, մարդկային գործոնգոյություն ունի, մարդիկ են ու կարող են ինչ-որ բան, ավականին պիտի վերահսկի դա, պիտի իր առաջարկությունները պարզաբանի, հնարավորինս լավ ձևով ներկայացնի, թե ինչքանով է կարևոր ես կամ այն խնդիրը, բերի ներկայացնի, քաղաքացու հետ պիտի շփվի եւ այլը, պիտի շփվի քաղաքացու հետ, պարտադիր չի շփվելուց հարցը անպայման լուծվի, բայց պիտի շփվի, ուղիղ կոնտակտի մեջ պիտի լինի քաղաքացու հետ, եւ ես մինչեւ այսօր ոչ մի քաղաքական գործընթացների արդյունքում ոչինչ երևի խոստացած չկա, ասել եմ այն ինչ որ պատկերացրել եմ, մի փոքր կարող ավելի լավ, մի փոքր ավելի վատ, որովհետև մի քիչ ավելի վատ պատկերացնելու մեջ են մարդիկ ինձ մեղադրում, բայց հենց հիմա ես ձեզ ուղիղ ասում եմ, ժողովուրդ ջան, իմ եթե իմ հերթը լինի, որ ես լինեմ ավականի քաղաքապետամ, այսինքն ձեր ձայների տոկոսից է բաղկացած, ես կլինեմ դա, թե ես իմ թիմին վերահսկողն եմ լինելու, ու դուք շատ լավ գիտեք, որ ես նման դեպքերում կանգ չեմ առնում, կանգ առնելու մեծ խնդիր էլ չկա, կանգ առնել չառնելու մեծ խնդիր էլ չկա, փառք ասո, հավատը, վստահությունը կա իրար նկատմամբ, հարգանքը կա իրար նկատմամբ, ու իմ կանտակը ավելի ու ավելի մտերիմ ա լինելու ժողովրդի հետ, մանդատով ա լինելու ժողովրդի հետ, օրինակ եթե ես այսօր մեկի թեման լուսաբանելու համար գնում, հասնում եմ իր սկետը, ու չգիտեմ այդ լուսաբանումը վերջը ինչ գնահատական կունենա, կդիտեն արդյոք 10-ից 5-ը կդիտեն, 5-ից 2-ը կլուծեն կամ չեն լուծի, այս պարագայում ներսում լինելով շատ ավելին կարող եմ անել, ու հատկապես չթռնել, որովհետև բոլորդ եք շատ լավ հիշում, որ անձամբ ես, օրինակ եթե Հայկոն մտավ բան, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն ամենալեն ժամանակ, ես մտել եմ ամենանեղ ժամանակ, որովհետև հիանալի ու չեմ մտել ինչ-որ մեկի խաթր, մտել եմ գաղափարների խաթր, ժողովրդավարությունը իսկապես ամեն մեկի խելքի բանը չի, շատ բարդ բան է, ժողովրդավարությանը մենք դեռ հարյուրամյակներով պիտի գնանք, որ գիտեք ինչու, որովհետև հազարամյակներ առաջ կորցրել ենք, այն ժամանակ երբ որ Հայաստանում եղել է ժողովրդավարություն, աշխարհում դեռ շատ երկրներ ծառերի վրա, երկրների ժողովուրդները ծառերի ծառ էին թռնում, բայց մենք հեռացել ենք դրանից, մենք ժողովրդավարությունը շատ այլ կերպ ենք ընկալում, ես վստահ եմ, որ մենք կսկսենք այո ճիշտ ընկալել, թե իմ մյուս գործընկերների, ես կարող եմ անգամ անուններ տալ, Տիգրան Ավինյանից սկսած, Պամբուկչյանից սկսած, Գարջյանից սկսված, Նայիրի Փետակչյանից սկսված, մարդ, ում որ քաղաքի ցանկացած հարցի պարագայում առաջինը իրան եմ զանգել,
te xorul tarzine lui es paradigm vorna ciuși tânele, te tesec voș mecat cei ce anșu, ce vorne, că ma vor asumăm naiv peta ce an, dar vorim bice mecit vorim bice bana asuma, ana la vora voș. Pe vonța e teren oru ghișer navilvat e rel, caracinu caracatun, ta ies gitem, uite șat ner ca ia tuțiș ner, uite izur. Aia, șnorakatsun, ovinčanul, giti ca o gre. Sulene Grigorian, antara pe sarva sara, ca să vezi, el cu ele, harta zruisnerov, uhaki polim parcă. Mă numa asohin lăsoh, lini. Asohin lăsoh. Iete marta, asuma avakanin, zer barta să nu amara, amisa mec. Băi, timo, urez genum, apel. Urez genum, vor amisa mec, zer barta să nu lini. Cotim a chisnele teria, chem vori dang, am să mec zer barța asta lui Amaren, te văd. Acă duce ghite, gumărat săra. Acă hălă ce hai mi ca cicam, cogor, halala, halala. Pe ta că ce hai nu mai ieri crume să el. Jorta va ruțune, inz nu m-am pat chiar asta, nu este inci, inci, ți-a văd tanem. M-a ruțan gean. Ba, e jorta va ruțan. Zeva asel vor avea ca în zer barța să ne luhamara. Ai sincă, tu șat la ghitez, vor tu năsta ce sunt ce vor mi s-ar cea anum ier hozucean. Tu herul stat esucean arraces. U cohoscă lăsumen martic, inșpes cohoscă, empes musi, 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 vor avea de caroz arșava, oameni mecă ne ca ea numen. Anca marza ca în zeanin în lăsum, asta nu mec. Vor avea de caroz arșava, da. Uite, șorgean a cnerum. Duc halakatsun, gone bați atres, nercaiaste este ira ca nu mava ca nin inci hamara. Duc halakatsun, hapumes, asumes amisa mec zer barca sa ne lu hamara. Der, der, caroza așa vei chese în gaz, duarte în hapumes. Ai zic în coca arțicov, iete ies gâna mava ca nin, ies gâna lui mijor zer barca sa ce barca sa ne lu hamar. Să maximum, nu zic fantazia ei. Asem jocul, ava ca nu gorța ruită, șat aveli hasara ca cam gorța ruită, cam asem ca aș fata varciște, închirite sa cof, azgain jocul din nemanuțul talisa, pe ava ca nu aș fata varsă, minimal aș fata varsna. Merg iercrum, este amenai în hargancove masum, ava care are, Երակի շատա աշխատավարձ ստանում, քան ավականին։ Ես սա բառացի բան եմ ձեզ ասում։ Իմիջայլոց կրկնում եմ ամենայն հարգանքով ավակարարների հանդեպ, մեր տակը մաքրողների հանդեպ։ Ես հիանալի գիտեմ իրենք ովքեր են, ես հարգում եմ իրենց ու շատ սիրում եմ իրենց։ Երբեմն ես իրենց հանդիպելուց գիշերը կամ առավոտ շատ շուտ ողջունում եմ ու շնորհակալություն եմ հայտնում։ Ես չգիտեմ ով ոնց, ես այդպես եմ վարվում, որովհետև ես շատ լավ գիտեմ դա ինչ է։ Այդուհանդերձ ստանում է երակի բարձր աշխատավարձ, քան ավականին։ Այսինքն ավականին ավելի շատ գաղափարային մարդ պիտի լինի, կռիվ տվող մարդ պիտի լինի, քաղաքացու շահերը պաշտպանող սկզբունքային մարդ պիտի լինի, ու դու ներկայացնում ես ավականում որպես ձեր բարձրացնող։ Ասենք դու ոնց ես պատկերացնում, օրինակ, թեկուզ ես իմ մասով, հա, օրինակը բերեմ, ժողովուրդ ջան, իհարկե խմբակցությունը, իհարկե խմբակցությունը որոշումներ է կայացնում, իհարկե ինչ որ քննարկում է, մեծամասնությունը որոշեց, վերջացավ, գնացին արդեն տեղում, բոլորը խմբակցության ընդունած մոտեցմանն են բան, բայց չէ՞ որ այդ քննարկումների ժամանակ մարդիկ են պետք, բայց քննարկումների ժամանակ որոշումներ են կայացվում, ու այդտեղ որոշումները պիտի կայացվեն առաջնում քաղաքացու շահից ելնելով։ Եվ պատկերացնում եք, չէ՞, ինչքան պիտի կաշկանձած չլինի ավականին, որ օրինակ քաղաքապետն է նստած մյուսը, ինքը ուղիղ գնա հարցերը ներկայացնելու,
պատասխանները լսելու, ստանալու, հետ իջնելու, մարդկանց ներկայացնելու, հետևից, դուք պատկերացնում եք, եւ այս ամեն ինչը պարոն Հայկը Մարության, ով ներ բանա որոշել է քաղաքապետ փորձի դառնալ, ասում է ավականին ձեռք բարձրացնելու համար է, ես ինչու որոշեցի անպայման այսօր իմ ուշքը չի գնում Հայկ Մարությանին անդրադառնալու, այնտեղ շատ ավելի այլ թեմաներ էլ կային, բայց քանի որ դա ասվել է հանրային մակարդակով ու մարդկանց կարագծի մոլորության մեջ, ես ընդամենը փորձեցի հենց նոր ձեզ ներկայացնել ավականու կարևորությունը, կարող է մի 30 տարի, երբ որ Բեգլարյաններն ու Տարոն Մարգարյաններն էին քաղաքապետը, եւ մյուսները, կուկուռուզնիկ ծախողները, մշակութային նշանակության տները, վարի տվողները եւ այլն եւ այլն, կարող է իրանց ժամանակ ավականին ընդամենը ձեռք բարձրացնող էր, եւ գուցե դա է պատճառը, որ Հայկ Մարությանը մնացել է այդ մտածելակերպի մակարդակին, այսինքն հեղափոխություն տեղի ունեցավ, բայց այնտեղ չեղավ հեղափոխություն. Հավը սրա համար, բայց կներեք, սա սխալ կարծիք է, մանիպուլացնող կարծիք է, հանրությանը մոլորեցնող կարծիք է, որը ես չէի կարող թույլ տալ, եւ այս եթերը չնվիրել այդ իրադարձությանը. Էլ չխոսեմ մյուս թեմաներից, թե գիտեք ինչ ավտոբուսը ես եմ գրել, չէ, ես չեմ գրել ավտոբուսը, բելը կառավարը, դուք պատկերացնում եք կառավարությունը, լիներ Սերժի կառավարությունը, Մարության չէ, ով ուզում է երկնքից ընկնել, կարար ավտոբուս բերեր, թե հիշեցնեմ ոնց էր վարչապետը ստիպված Հայկ Մարությանի հետ լայֆով երկուսով նստած խոսում աղբանության խնդրի մասին ու կառավարությունը ոնց էր բաբան գնում այդ հարցի լուսման բարակար, և ավտոբուսներն էլ նույն այդ տվում, լավ չի կարելի, չէ, Մանեն Թանդիլյան նստել, ասում մենք այսինչ այսինչ համայնքներում հաղթել ենք և մեծածավալ աշխատանքներ ենք իրականացնում, այդ դուք չեք իրականացնում, մի հատ եթե նայենք այդ քաղաքի բյուջեն ինչքան է ու պետությունը ինչքան է գումարներ հատկացնում, կտեսնեք, որ այդքան էլ դուք չեք. Շատ համայնքներում էլ օրինակ ԿՊՆ-ը հաղթել, այն ուստեն սա ժողովրդավար երկիր է, նորմալ է, որ այլ ուժերը հաղթեն, նորմալ է, հասկանում եք, բայց երբ որ կառավարությունը այդ կառավարությունն է, ով ուզում է, որ երկիրը երկիր դառնա, լավ ծրագրերին անկախ նրանից իր քաղաքական օպոնենտով, նա տալիս է այդ հնարավորությունը, ստեղծում է, ծանում է այդ հնարավորությունները. Եվ իզուր պետք չի նստել, ոտքը ոտքին գցել, տեսեք, մենք կառավարությունը կարողացան բան անել, որպեսզի այդպես մի տեղը ասֆալտ անեն. Եթե կառավարությունը լիներ թատար ռուբոյի աղբերություն հանդեսացող Սերժը կամ Կոճը, դժվար թե կես սանտիմետր ընդեղ ասֆալտ գնար. Եվ դուք օգտվում եք, առիթից օգտվելով, որ ժողովուրդը կարա չգիտակցի, թե որ գործառույթը ում դաշտում է, որ մարմնի դաշտում է, դուք այստեղ զբաղված եք ժողովրդին մոլորեցնելով, ու հենց այդպես էլ ցույց եք տալիս ձեր փոխադարձ հարգանքը ժողովրդի հանդեպ, այն ժողովրդի, որը շատ հնարավոր է վաղը ընտրի ձեզ. Ժողովրդը միատարր չի, չէ՞, ինչ անշանքում ավականին ձեռք բարձրացնելու համար, ամիսը մեկ դա ձեռք բարձրացնի գնա, պետք է ստվում է, դու չարաչար սխալվում ես, բա ով է որոշումներ կայացնողը, գուցե Հայկը Մարության ես հարցին պատասխանի, որոշումներ կայացնող նովա, միանձնյա որոշումներ են կայացնում, այսինքն բոլոր ծրագրերը, որ ներկայացվել են ու քո թռնելու պատճառով ստոպ էին եղել, եթե օրինակ միազնյա որոշումներ կայացնելով, բայց ինչու չէր առաջ գնում,
Ինչի հենց դու օրինակ քո ժամանակ 2.5-3 հեկտար բանա տարածքա ծառատուն կարվել կամ կանաչ գոտի ստեղծվել ու հանկարծ բարև ձեզ մի տարում 30 հեկտար դուք 3-ի ու 30-ի տարբերությունը հասկանում եք հետո ասում եք բերուղի եք ավտոբուսները բերեք բերեցին ասեմ ավելին շուտով ավելիա շատանալու ներդրվելու է միասնական տոմսային համակարգը եւ այլ ինչի վրա դու թռել ես եղբայր դու ինձ խաբել ես եւ դա ես քեզ դիտարկում եմ այլևս ոչ թե քաղաքական հակառակորդ ես քեզ վերաբերում եմ որպես ինձ խաբած մարդ քաղաքացուն խաբած մարդ քաղաքացուն լքած մարդ դոնկացը ասել քո անձնական արժեքների հետ դու գիտես ինչ մենք թռնելու ճամփեկը տեղերը չգիտենք բա ո՞նց էին կռիվ տալիս ո՞նց է այսինքն դու ապրած լինելով ժողովրդավարական երկրներում թույլ ես տվել քո մասով որպեսզի փորձ արվի մեր երկրում ռազմական հեղաշրջման ռազմական հեղաշրջում որը որ ցանկացած ժողովրդավարական ցած աբալոշկին դեմա ասեղնա բանի դեմոկրատական աբալոշկի ասեղնա ռազմական հեղաշրջումը անգամ դրա փորձը դու թա թույլ ես տվել թույլ ես տվել ու ոչ ոք թող չմտածի այստեղ որ կարող է դիտարկում են որպես քաղաքական հակառակորդ կամ չգիտեմ մի հատ ուժեղ կամ թույլ օղակ դրա համար եմ անդրադառնում ոչ սա միջոց է հնարավորություն է որպես ես ժամանակ առ ժամանակ իմ մեջ կուտակածը հայտնեմ քեզ անկեղծորեն ներկայացնեմ Սա միջոց է, ու շատ հիանալի միջոց է, եվ ես այդ միջոցը ձեռքիցս բաց չեմ թողնի ասելու համար են ամեն ինչը, ինչ որ զգացել եմ այն ժամանակ, երբ որ դու որպես քաղաքապետ գոյություն չունեիր, իսկ մեր երկրին այդ ժամանակ, մեր երկրի մայրաքաղաքին այդ ժամանակ շատ անհրաժեշտ էր քաղաքապետը եւ սկզբունքային քաղաքապետը. Այնպես որ ժողովուրդ ջան, ես էլի կանդրադառնամ, էլի անդրադառնալու եմ, շատ եմ անդրադառնալու դեռ, ու չկարծեք նրա համար, որ քաղաքական հակառակորդ է, ասենք ինչ որ այդ քաղաքական ուժը դրա, չէ, բացարձակ, ուղղակի դուք ինքներդ կարող եք նստել, ու ինքներդ ձեզ այդ հարցերը կարող եք տալ, ու երբ որ պատասխան գտնեք, կհասկանաք, թե ինչի մասին է խոսքը ինձ համար այո ցավալի է երբ որ տեսնում եմ որ մարդիկ կան այս ամենահասարակ բաները գուցե չեն ընկալում կամ չեն ցանկանում ընկալել որովհետև մենք հայերս գիտեք սիրելուց են սիրել գիտենք է ասենք չենք ուզում հավատանք որ դիմացին այդքան կարամ ես խապի կամ բատություն անի չեն սովոր չենք տենց բաներին հավատալ Իսկ այստեղ կա նման բան։ Ես դա թույլ չեմ տա։ Ուրել եմ կրկնում։ Ավականին քաղաքապետարանի աշխատակազմ կա, 30-32 հազարանոց աշխատակազմ կա։ Այս ամեն ինչը վերահսկող մարմինն է։ Գումարած, այո, նաև որոշումներ կայացնողը։ Այս կամ այն ծրագրի շրջանակներում ձեռք բարձրացնողը չի, ինչ որ ըստ Հայկ Մարությանի է ու անձամբ ինձ ու ինձ նման մարդկանց, ովքեր որ մեր ցուցակում կան, իսկ նրանք շատ են հավատացած եղեք, այս ստից
բամբասանկցիուսաններ մի հավատացեք, որ վայ, մանի կողքը, շատ են, չէ ասում, ես վերջերս ես ապշում եմ, էլի, ասում ա, Նիկոլի կողքը հավատարի մարդ չի մնացել, դա ձեզ տվում ա, որ միջին ներքևի օղակներում ամեն մեկը ըստ իր դաստիարակության առաջնորդում, դա չի նշանակում, կարող ա պատահի, չգիտեմ ինչ էր, հասկանում ենք խոսքի ինչի մասին առասել են, շատ լավ ու հավատարի մարդիկ են, ուղղակի ամեն մեկը չի, որ օրինակ եթե կանիկը խոսի կամ սիրում ա լինել հրապարակային, ամեն մեկը չի ու կարող են, կարող ա դուք չճանաչեք իրանց, այդ տպավորություն ստեղծելը, դրանք սխալ բաներ են ժողովուրդ, այդ տպավորությունների շրջանակից դուրս եկեք, դրանք սպասարկում են այլ շահեր, այդ նույնն ա, ոնց որ մեզ երկար տարիներ, տասնամյակներ, հարյուրամյակներ փորձում են համոզել, որ մեր պատմությունը լի ա դավաճաններով, հասկանում եք, այս թեմային հաջորդիվ կանդրադառնամ իհարկե, անպայման կանդրադառնամ, բայց ես ուզում եմ միտքը հասկանաք ինչի մասին է, և քանի որ եթերը շուտով 20 մանափակ եմ ես քանով ժողովուրդ ջան, դարձյալ Բևեռի մասին երկու բառով, հա մի հատ էստեղ ոստիկանությանը նշենք էլի, ես կարող եմ հարգելի ոստիկանություն, ներքին գործերի նախարարություն, կարող եմ իմ մեքենայի վրա մի 3 կիլովատ դինամիկ հավաքել ու ինչ ուզեմ միացնեմ ու քշեմ ավտոս, ունեմ այդ հնարավորությունը, կարելի ա, այդ մասով չի վերահսկվում ոչինչ, այսօր լսում եմ սրանց էլի, դուրս են եկել, ուրեմն մարդիկ կային, չէ որ կասկացում էին, թե սրանք ովքեր են, կային, այս մեր դիտողների մեջ էլ, այս պային դիտողների մեջ էլ կային այդպիսիները, որ ասում են դիք, բայց խի ես համեմատում հենց Քոչարյանի կամ Դաշնակի, այ հենց դրա համար, հիմա ես մի հատիկ հարցով սահմանափակ եմ ես խոսակցությունը, ձեզ ոնց ա թվում, սեպտեմբերի 2-ին Բևեռը հրավիրել էր հանրահավաք, հետո դաշնակները ասին, որ իրենք էլ են ուզում, հետո դաշնակների հետ իրենք պայմանավորվեցին ու իրենց օրը հատկացած զիջեցին դաշնակներին, հիմա այս նույն Բևեռը ասում էր բոլոր նախկին ներկա բանին ծարևին ուզում էին երրորդ ուժի տպավորություն թողնեին ու իբր արևմտամետ, էլ ես չեմ կարող հասկանամ գրուշնիկի արևմտամետը որն ա, Արապապյանի արևմտամետը որն ա, ես չեմ կարողանում հասկանալ, լուրջ եմ ասում, դե Սեֆինյանի մասին չխոսեմ, ուրեմն հիմա այս ոսենց իպր իրենք երորդ ուժն էին ու բոլորին հավասարը չապ ասում էին, բոլորը թող պաշլի անիվ սիենա խուտր բաբշկի լավից, հիմի հարց, եթե սեպտեմբերի 2-ին քաղաքացիական պայմանագիրը ինչ որ մի հանրահավաքի հավաքի նման կամ չգիտեմ հանրության են հանդիպում ուզում եք անդրեք, ինչ ուզում եք դեք, սենց բան նախաձեռներ, նրանք իրենց այդ օրը զիջելու էին, իհարկե ոչ, հավասարաչափ, ինչպես որ իբր կլնգում են, հավասարաչափ զիջողական մարտավարություն էին ընտրելու, բացարձակ ոչ, չգիտեմ եթե էլի կասկածողներ կան ով լինելու վրա Բևեռի, դու սիրով Կրեմլից այսպես, նայք ռեժիսորսկիս ըստ պուլտեր կա ժողովով, ընկավո տեսած լինեք նաև ձայնագրման ստուդիաների մալինում, այսքան ավերշատ ձայնագրման ստուդիաների մալինում ռեժիսորսկի մի քիչ տարբեր ա, այն ոսս մի քիչ էսի են բարձրացնում, մի քիչ են, մի քիչ էսի հետ են միջացնում, և այն և այն, դա դրած է Կրեմլում, ու հիմի իրենց ակտիվացնում, իրենց զուգահեռ պիտի հարամեն տրամադրությունները, իրենց գործառույթը դա է, իրենց գործառույթը գիտեք որն ա, այն ատելությունը,
Որը որ դաշնակները սերմանեցին շատ քաղաքացիների մեջ, պարակտեցին մի հատվածի, առանձնացրեցին. Կարողացան այնպես անել, որ այս մարդիկ մեզ չլսեն, որ հասկանան խոսքի ինչի մասին է, մնան իրենց ազդեցության գոտում. Բայց միևնույն ժամանակ կա դժգոհություն, որ գործողություններ չեն իրականանում. Սրանք այդ բևեռը, սրանց ատելության չափաբաժինը ապահովելու ու պահպանելու համար է. Սա այդ գործառույթն ունի. Ու վերջ. Ու վերջ. Ժողովուրդ ջան, կհանդիպենք, վաղը նույնպես կհանդիպենք, մյուսօրը նույնպես կհանդիպենք. Այստեղ ֆեյք կայքերով, ես ուզում եմ Civic AM-ի մի գրառում նյութ բանալ, Վաղագն Ալեքսանյանն է, քանի որ որոշ լրատվամիջոցներ և փաստերի չակերտների մեջ ասած, փաստերի ստուգման հարտակներ, իրար հերթ չտալով, ինչ-որ էջերի հրապարակումներ են անում, որոնք ըստ իրենց սատարում են մեզ և վատ լույսի տակ ներկայացնում մրցակիցներին, ստիպված են արձագանքել և ձեզ ներկայացնել տվյալ կազմակերպությունների հատվածային կուրությունը. Այսինքն, նկատած կլինեք, շատ են նստում տարբեր կայքերում, վայ բոլորը աշխատում են ԿՊ-ի դեմ բնականաբար, ու վայ տեսեք ԿՊ-ն ֆեյքերով, ԿՊ-ն չգիտեմ նամակագրություններով, ԿՊ-ն ինչ-որ փողով մարդ, ասենք հասկանում փողով մարդ բերելու մասին, որտեղ ով ում է մեղադրում, այս ծննդաբանության ժանրից է, բայց պիտի սպասարկեն իրենց ուլերին. Կորությունն այդ միանշանակ միտումնավոր է, քանի որ նշված լրատվականների լրագրողներն ու տարբեր աշխատակիցներ Քարոզ Արշավի մեկնարկից ի վեր ու դրանից էլ առաջ բացահայտ հայտարարել են իրենց քաղաքական նախընտրությունների մասին. Հիմա ընդամենը մի քանի նկարով ցույց տանք, թե մի քանի 100 հազարավոր դոլարի գովազդներ են դրվում Facebook-յան տարբեր էջերով, որոնք գովազում են մեր հակառակորդներին և վատաբանում մեզ։ Ուրեմն տեսեք, հեռուստատեսությունները, ժողովուրդ ջան, պարտավոր են, սա հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի ուշադրության կենտրոնում է, անկախ ամեն ինչից, պարտավոր են բոլոր քաղաքական ներկայացուցիչներին, ովքեր հայտ են ներկայացրել լավական ընտրություններում, հավասարաչափ հրավիրել և լուսաբանել, պարտավոր են, սա օրենք է, և հենց դա է պատճառը նաև, որ ես մինչև ամսի 17-ը եթեր չեմ ունենալու Premium-ով, այլապես ասում եմ, որ ավականում մի թեկնածու 40 րոպե, անկախ նայած ինչից է խոսում, էկրանում երևում է, ավելի շատ, քան մյուսը, սա օրենք է, բայց ստեղծվել են կայքեր, հարյուրավոր կայքեր, որտեղ որ գնա գալիս են փողագնով, մենակ նրա համար, որ իրանք միջին, մեղմ, ծանր, բարդ մեղադրանքներով, սենց մանիպուլատիվ նյութերով, ինչ-որ հատուկ պաթոսային ձայներով պատաբանել միայն մեզ, որը ում օգտին, սա դեռ չի քննարկվում, իսկ կայքերը դա կարող են անել, դա կայքա, ինքը հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի տիրույթում չի նրա վերահսկողությունը, բայց մեր շատ քաղաքացիներ մինչև այսօր անգամ ինձ էլ ուղարկում են նման նյութեր. Գնեն ջան, մյա թելուլս իստեղ ինչ են ասում, ասում եմ Մորքուր ջան, խնդրում եմ ինձ ասա, ով է ինչ ասում, ասում է Facebook-ը, այդ ցավը տանեմ, ասում եմ, նայ, ստեղ մի հատ մարդ, ինչ-որ բան է խոսացել, պրիտում իրա դեմքը չկա, էջում է հետադարձ համար չկա, վերջավ, տեկա, էլ ինչ է խոսում, ինչ չի խոսում, սուտ է, չկա, չի կարելի, չկա տա, դա, երեք տարի է սա ենք բացատրում, չի ասում դեմ, ձեր ցավը տանեմ, նորմալ է, լավ որ չի ասում, չեմ նեղանում, տարիքով մարդիկ կա, մի քիչ կավա այդ ժամանակակից բաներ չեն ենք, խնդրում ենք, օրինակ, եթե մարդու դեմքը չեք տեսել, մարդուն չեք ճանաչում, նրան ձեր տան բանալիները կվստահեք, նույնը այստեղ է, ու սրանք հիմա, հա ես նյութը ամբողջովին կարդա,
Ասեմ, որ այս տվյալները հավաքելու համար մեր մոնիթորինգի թիմը ծախսել է գումարային 20 րոպե։ Խոսքը ԿՊ-ի մասն է, ԿՊ-ն 20 րոպե։ Նույն սիվիկի մասին է։ Առավել մեծածավալ ուսումնասիրություն կհրապարակենք առաջիկայում։ Բայց միայն այսքանից էլ պարզ է, որ եթե տվյալ կազմակերպությունները ուզենային համակողմանի լուսաբանել Facebook-ում տեղի ունեցող քարոզությունը, հակակարոզությունը, ակնհայտորեն կտեսնեին նաև այդ էջերը։ Այնուամենայնիվ կոչ եմ անում փաստերի ստուգման հարթակին, CivilNet լրատվականին և նրանց կողմից պատրաստված նյութերը արտատպած այլ լրատվականներին, այս թեմայով ևս պատրաստել համապատասխան հոդվածներ, դե կամ առնվազն ԿՊ-ին վատաբանող և ակնհայտ միակողմանի իրենց հոդվածների վերնագրինքից գրել նախընտրական քարոզություն, կարող են գրել նաև այն ուժի անունը, որի օգտին անում են այդ քարոզչությունը։ Հետգրություն, հատուկ ուշադրության են արժանի ԿՊ-ին և Հանրապետություն կուսակցությունը թիրախավորող էջերից մեկի կիսումները։ Երկրորդ հետգրությունը, հարգելի քաղաքացիներ, ակնհայտ է, որ այս ընտրություններում մենք բախվել ենք չլսված ու չտեսնված մի ինֆորմացիոն գրոհի, երբ մի կողմից Սերժա Քոչարյանական, իսկ մյուս կողմից էլ որոշ այլ նոր ուժեր ու դրա սատարող լրատվամիջոցներ իրենց ոչ ներուժը դրել են ԿՊ-ին սևացնելու գործին։ Բայց ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ նրանց դա չի հաջողվելու, իսկ նշածս հարտակները, եթե բարեխիղճ են իրենց ընթերցողների առաջ, ապա միայն բերածս փոքրատիվ և ամբողջականի մի քանի տոկոսը կազմող այս նկարների վրա կարող են հետաքննություններ իրականացնել և հոդվածներ հրապարակել։ Եվ մի վերջին հետգրություն, ԿՊ-ին թիրախավորող որոշ գովազդների նկարները չեմ տեղադրում, դրանցում առկա պատկերների և գրությունների անպարկեշտության աստիճանի համար։ Իգնակ է, պարոնայք, անմատարդակներ։ Ենքան կեղտոտ եք աշխատում, որ նա չկան անգամ սքրինշոտ անի դնի, թե ցույց տալ ու գոնե մարդկանց, թե դուք ով եք։ Սա չեք դուք։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, ես չեմ կարծում, որ օրինակ Հայկ Մարությանի թիմի ներկայացուցիչները, ովքեր որ գուցե համաձայն են, որ իրենք ընտրվում են ձեռք բարձրացնելու համար ամիսը մեկ, այս մարդիկ կարող են ընտրվելու պարագայում, եթե ասենք մարդ ես, Հայկը Մարության մի սխալ որոշում կայացնի, լեզուները ֆռա ասել, ես ինչ բան սխալ ես անում, քանի դեռ մինչև այսօր չեն ասել, որ Հայկ Մարությանը ես ինչ ասացների հետ համաձայն չենք, մենք ձեռք բարձրացնելու համար չենք գալիս։ Եթե կմտնեն ձեր բակեր իրենց թիմակիցները Հայկ Մարությանի գլխավորությամբ, այդ հարցը ուղիղ տվեք։ Հարցրեք նախ հավաքանում մյուս տեխնացուները ովքեր են, ցույց կտա ովքեր են, որ հետևից քայլում են, ու կասեք, դուք համաձայն եք, որ գնում եք այնտեղ ձեռք բարձրացնելու ամիսը մեկ։ Խնդրում ենք, այս հարցի պատասխանը, եթե կարողանաք ստանալ, անպայման հրապարակեք, մարդ ես, կարող ենք ենք ուզում մեր կարծիքը փոխել։ Իսկ Հայկին Մարության սիրով հրավիրում եմ դարձյալ մեր բակ, որտեղ 5 տարի առաջ խոստումներ ա տվել, ես էլ հավաստիացրել եմ մարդկանց, ու ես այսօր արդարանալու դիրքում եմ, իսկ պատտվում ու նոր խոստումները շռայլում։ Շնորհակալություն բոլորի, ժողովուրդ ջան, կհանդիպենք վաղը, հնարավոր է մյուս օրը, բայց շուտ-շուտ ենք հանդիպելու։ Լավ մնացեք, ցտեսություն։ Քվյաթերթիկ համար 2, որովհետև այնտեղ սկզբունքային մարդիկ են և ոչ թե ձեռք բարձրացնելու ամեն ինչին։ Քվյաթերթիկ համար 2.